առավոտյան իրավապահները ներխուժել են Հայաստան խմբակցության պատգամավոր Լևոն Քոչարյանի բնակարան, երկրորդ նախագահին հրավիրել են հակակոռուպցիոն կոմիտե, ինչպես եք սա մեկնաբանում։ Կարծում եմ մեկնաբանելու բան չկա, երեկվա ելույթը տեսել է, Աժ ամբյոնից հնչած ուղիղ հրահանգի իրագործում է, չեմ կարծում Հայաստանում կա մեկ քաղաքացի, անգամ ԿՊԱ-ականներ այստեղ, որ այլ ձև կարող են մեկնաբանել, սա է իրականությունը։ Դուք ինչ տեղեկություն ունեք, Լևոն Քոչարյանն էլ է հակակոռուպցիոն կոմիտեում։ Այն տեղեկությունը ինչ կա մամուլում, խոզարկությունը Էսպանիայի իրենց տանը շարունակվում է, դա վստահ եմ, որ Լևոն Քոչարյանը իր քաղաքական գնահատականները տալուց պատրաստ էր այդ ամենին, եւ ընդհանրապես ես ուզում եմ շեշտել իմ գործընկերոջ այն միտքը, որ եթե խնդիրը լիներ ունեցվածք պահպանելը հանգիստ կյանքը, ոչ ոք այստեղ չլինի, ինքը առավել եւս եւ ընդհանրապես հանգիստ կյանքի համար պետք է այս ամենից հեռու մնալ։ Այս ամենը այլ բանի մասին է եւ ով այստեղ է որպես ընդդիմություն գիտի ինչի միջով է ստիպված լինելու անցնել ինքը իր ընտանիքը, հիմա մենք դա ենք տեսնում։ Ոչինչ, սա էլ է մի փուլ, որը կանցնենք, աշխարհում բոլոր բռնապետությունները այսպես են գործել, բոլոր բռնապետությունները առանց բացառության։ Այսինքն ճիշտ եմ հասկանում, երեխաների ներկայությամբ են Եվ բնական առավոտյան ժամը 7-ին ընտանիքի բոլոր անդամները սովորաբար լինում են տանը եւ քնած, եւ ոչ միայն Լևոն Քոչարյանի, նաեւ նախագահի մյուս որդու ընտանիքի անդամների։ Այսինքն Սեդրակ Քոչարյանի տունել են մտել իրավապահները։ Դա նույն տունն է նախագահի։ Իրեն Տիկին Վարդանյան, դուք ինչ եք կարծում այս գործողություններին ինչ է հաջորդելու, օրինակ գլխավոր դատախազը կգա ազգային ժողով անձեռնխելիությունից զրկելու Լևոն Քոչարյանին։ Չեմ կարող ընթադրություններ անել ԿՊԱ-ականների դեպքում կանխատեսումներ անել անշնորհակալ գործ է։ Ես գիտեմ, որ ինչ է հանրագումարում լինելու, մի օր է շղթան կանգ է առնելու։ Չկա բռնապետություն, որ հավերժ է, այնպիսի բռնապետություններ են կործանվել, ու այնպիսի վարտավարտով են կործանվել, որ այս մեկը չի կարող հավերժ բան անել, տևել էլի այս իշխանությունը։ Գիտեմ, որ սա մի օր ավարտվելու է, մեր գործն է հնարավորինս մոտեցնել այդ ավարտը։